Բարի երեկո, Reopen Media-ի ուղիղ եթերում իր աշխատանքը շարունակում է ReNews լրատվականի գլխավոր թողարկումը։ Ներկայացվելիք թեմաների մասին նախ համառոտ։ Երևանը մերժել է Սյունիքով անցնելիք երկաթուղին ռուսական զորքերի հսկողությանը հանձնելու Բաքվի առաջարկը։ Միրզոյանի բացահայտումները Deutsche Welle-ին։ Հետաքրքիր ու ջերմ հանդիպում Սպիտակ տանը առանց արդյունքի։ Թրամփը թոմահաուկներ չի տա Զելենսկիին։ Զինադադարն ավարտվեց, Պակիստանը հարվածել է Աֆղանստանին, Քաբուլը խոստացել է պատասխանել։ Խուզարկություններ Վրաստանի նախկին վարչապետ Ղարիբաշվիլիի և նախկին ուժային ղեկավարների տներում, նրանք նույն իշխող թիմից էին։ Պատմությունից դասեր քաղելու Փաշինյանի բանաձևը՝ մեր պատմությունը մեզ ասում է՝ մի կրկնեք ինձ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Deutsche Welle-ի հետ հարցազրույցում հայտարարել է, որ Վաշինգտոնյան հռչակագրում Հայաստանը և Ադրբեջանը համաձայնության են եկել այն հիմնական սկզբունքների շուրջ, ըստ որոնց պետք է ընթանա ապաշրջափակումը, շեշտելով, որ հայկական հողում գտնվող ենթակառուցվածքները պետք է գործեն Հայաստանի, իսկ ադրբեջանական ենթակառուցվածքները Ադրբեջանի իրավասության ներքո։ Միրզոյանի խոսքով՝ Ռուսաստանը Հայաստանի գլխավոր գործընկերներից մեկն է, երբ խոսքը վերաբերում է տնտեսությանը և առևտրին։ Նախարարը չի բացառել, որ Մոսկվային դուր չի գալիս Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների սերտացումը։ Այլ երկրների հետ համագործակցությունը մեր ինքնիշխան ընտրությունն է և մեր որոշումն է, ասել է նա։ Արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի կարևոր շեշտադրումներն ամփոփել է Մոնիկա Հայրոյանը։ Արարատ Միրզոյանը վերահաստատել է Երևանի դիրքորոշումը։ Հայաստանում որևէ արտատարածքային միջանցքի տրամադրումն Ադրբեջանին բացառված է։ Նա մանրամասնել է տրանսպորտային կապերի ապաշրջափակման նոր ամերիկյան միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ոչ մի միջանցք չկա, կա TRIPP, ենթակառուցվածքի հանդեպ ինքնիշխանության և մեր ազգային իրավազորության բոլոր հատկանիշներն այդ ճանապարհի հատվածում ճանաչել են Ադրբեջանն ու Միացյալ Նահանգները։ Օրինակ, նրանք պահանջում էին, որ այս երկաթուղու երկայնքով տեղակայվեն երրորդ երկրի զինված ուժեր։ Հիշում եմ, թե ինչպես էին նրանք ասում, որ երկաթուղու երկայնքով պետք է տեղակայվեն ռուսական զորքեր։ Դա իհարկե մեզ համար անընդունելի էր։ Այնպես որ մենք մեր հողի վրա ոչ մի լրացուցիչ արտատարածքային միջանցք չունենք։ Նախագծի իրականացման մոդելը տարբերվում է նախկինում քննարկվող տարբերակներից։ Ըստ Միրզոյանի, ենթակառուցվածքների կառավարումը պետք է իրականացնի հայ-ամերիկյան համատեղ կոնսորցիումը։ Չնայած կառավարումը երկկողմանի կլինի, շինարարության և շահագործման մեջ կարող են ներգրավվել նաև այլ երկրների ընկերություններ, սակայն միայն Երևանի և Վաշինգտոնի համաձայնությամբ, և Հայաստանը վետոյի իրավունք կունենա անցանկալի թեկնածուների դեպքում։ Սակայն մինչ այդ Ալիևը հայտարարել էր, որ այդ տարածքում հայերի դեմքեր չպիտի երևան։ Իհարկե, կարող են ընկերություններ վարձել ծառայություններ մատուցելու համար, և դրանք պետք է ընտրվեն փոխադարձ համաձայնությամբ։ Մենք բաց ենք համագործակցության համար բազմաթիվ երկրների հետ։ Ես ոչ մեկին չեմ բացառում, բայց կան որոշ երկրներ, որոնց դիմումները կարող են մերժվել։ Միրզոյանը հատուկ շեշտում է, որ համաձայնագիրը վերաբերում է ոչ միայն Ադրբեջան-Նախիջևան կապին, այլև տարածաշրջանի բոլոր տրանսպորտային ենթակառուցվածքների փոխադարձ ապաշրջափակմանը, և նախագիծը նպատակ ունի Հայաստանը դարձնել տարածաշրջանային տրանսպորտային հանգույց։ Համաձայնագիրը նախատեսում է երկու երկրների միջև բոլոր տրանսպորտային կապերի և ենթակառուցվածքների ապաշրջափակում։ Այսպիսով, մենք, օրինակ, մուտք ենք ստանում ադրբեջանական երկաթուղուն, ամբողջ համակարգին, ամբողջ շղթային։ Ադրբեջանը մուտք է ստանում մեր երկաթուղուն։ Ամեն ինչ այնպես է, ինչպես սովորական հարևանների մոտ։ Մենք կկարողանանք երթևեկել միմյանց տարածքներով։ Ահա թե ինչ է լինելու։ Սա այն է, ինչի շուրջ մենք համաձայնության ենք եկել։ Սակայն այդ նախաստորագրված համաձայնագիրը չի դառնա ստորագրված, քանի դեռ ըստ Ադրբեջանի պահանջների Հայաստանը չի փոխել իր սահմանադրությունը։ Այս իրավիճակը ստեղծում է մի պարադոքս։ Երևանը կտրականապես մերժում է այս պահանջը, այն որակելով որպես միջնորդություն իր ներքին գործերին, որի արգելված լինելը սևով սպիտակի վրա գրված է Վաշինգտոնյան փաստաթղթի մեջ։ Սակայն միաժամանակ հաստատում է, որ Երևանը սահմանադրական փոփոխությունների սեփական օրակարգն ունի, որը մշակվում է դեռևս 2018 թվականից։ Ադրբեջանական կողմի առաջ քաշած խնդիրը պարզապես գոյություն չունի։ Նրանք ուզում են, որ մենք փոփոխենք սահմանադրությունը։ Սա այն պայմանն է, որը մենք մերժում ենք։ Մենք ունենք սահմանադրությունը փոփոխելու կամ նոր սահմանադրություն ընդունելու օրակարգ։ Հանձնաժողովն արդեն ավարտում է աշխատանքը, և մենք, ամենայն հավանականությամբ, այս հարցի վերաբերյալ հանրաքվե կանցկացնենք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններից հետո։ Արդյունքում Հայաստանի արտաքին քաղաքականությունը հստակ բաժանվում է երկու ուղղության, որոնք այլևս չեն հատվում։ Մի կողմից խաղաղության բանակցություններն են, որոնց ընթացքը կախված է Բաքվի անկանխատեսելի դիրքորոշումից։ Մյուս կողմից եվրոպական ինտեգրացիան է, որի առաջին քայլը ազատ վիզային ռեժիմն է։ Արարատ Միրզոյանի ուղերձը սկզբունքային է։ Հայաստանի ապագան այլևս չի կարող պատանդ մնալ տարածաշրջանային խնդիրներին։ Եվրոպան ինքնին նպատակ է, ոչ թե խաղաղության համաձայնագրի հետևանք։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Վարչապետի մամուլի խոսնակ Նազելի Բաղդասարյանն իր ֆեյսբուքյան էջում հերքել է մի շարք միջազգային և տեղական լրատվամիջոցներում տեղ գտած կեղծ տեղեկատվությունը, թե իբր Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Սյունիքի մարզի տարածքի մի հատվածը Ադրբեջանին փոխանցելու և Թուրքիայի համար հատուկ սահմանային գոտի ստեղծելու մասին։ Նշված հրապարակումն ապատեղեկատվություն է, չունի որևէ փաստական կամ իրավական հիմք և հանդիսանում է Հայաստանի Հանրապետության դեմ վարող հիբրիդային պատերազմի բաղադրիչ, գրել է նա։ Այս օրերին Ադրբեջանում քարտեզագիրները հրապարակել են իրենց պատկերացրած Թրամփի ճանապարհը։ Բնականաբար իրենք դա անվանում են Զանգեզուրի միջանցք։ Հայաստանի տեղանուններն էլ թուրքացնելու հարցում էլ իրենց, ինչպես միշտ, չեն զսպում։ Այս ամենը նորից փոթորկել է սոցցանցերի հայկական տիրույթը, պատմում է Մերի Դանելյանը։ Ադրբեջանում պետության հովանու ներքո գործող քարտեզագիրների միավորումը հրապարակել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի քարտեզը, որտեղ Հայաստանի տեղանունները թուրքացված են։ Ճանապարհի վրա չկան նշաններ, որոնք կհուշեն անցակետերի մասին։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանի խոսքով, այս քարտեզի հրապարակումով Իլհամ Ալիևը հակադրվում է իր իսկ ստորագրությանը, որով իբր ճանաչում է Հայաստանի ամբողջականությունն ու ինքնիշխան տարածքը։ Քարտեզում կարմիրով նշվածը Իրանի ճանապարհն է, դեղինը Հայաստանի ավտոճանապարհը, կապույտը Արաքս գետը, որը մեր երկրի սահմանն է։ Սև սպիտակ գծերով պատկերված է կառուցվելիք երկաթուղին, որն ամբողջովին Հայաստանի տարածքով է անցնում։ Այս դեպքում քարտեզագետը հարց է բարձրացնում. ինչպես է Ադրբեջանը դրան անվանում տալու իրավունք վերապահում իրեն։ Իրանք կարող են Զանգեզուրի միջանցքը դնել իրենց Բաքվի մոտ եղած երկաթուղու վրա, բայց Հայաստանի տարածքում անցնող ճանապարհի վրա իրավասու չի անունը դնել, իր անունով կոչել Զանգեզուրի միջանցք։ Սա Զանգեզուրի միջանցիկ ճանապարհ է, տարանցիկ ճանապարհ է, տրանզիտ ճանապարհ է, ոչ թե միջանցք է։ Ռուբեն Գալչյանի կարծիքով սահմանազատումը պետք է օր առաջ իրականացվի, որպեսզի հստակեցվի, թե որտեղ են տեղադրվելու անցակետերն ու մաքսակետերը։ Նրա կարծիքով գործընթացից Հայաստանը վնասներով դուրս գալու կամ չգալու խնդիր չունի, քանի որ, ինչպես հայտնի է, սահմանազատումը կատարվելու է երկու պետությունների իշխանությունների հռչակած Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա։ Ալմա-Աթայի հռչակագրի համաձայն մենք տալիք Ադրբեջանին ոչինչ չունենք, բացի այդ մի քանի քառակուսի կիլոմետր ճանապարհը, որը մենք դրա շրջապատը Տավուշում գրավել ենք, որպեսզի անվտանգ լինի մեր ճանապարհը, անցանելի լինի։ Եթե դրանք վերադարձնենք Ադրբեջանին, Իջևանից դեպի Նոյեմբեր գնացող ճանապարհը չի այլևս չի աշխատի։ Մինչդեռ Ադրբեջանը գրավել է 240 կամ ավելի քառակուսի կիլոմետր մեր տարածքներից։ Ըստ մասնագետի, երբ մեր երկրի վարչապետը հայտարարում է, թե մենք Ադրբեջանին վերադարձնելու տարածքներ ունենք, պիտի նաև նշի, որ դրանք կազմում են Ադրբեջանի գրավածի 1%-ը, որի մասին, սակայն, Նիկոլ Փաշինյանը լռում է։ Փոխարենը նա նորից անդրադարձել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցք տերմինին, նշելով, որ այդ հարցերը մեկնաբանելիս մենք պետք է հիմնվենք ոչ թե բանավոր հայտարարությունների, այլ գրավոր փաստաթղթերի վրա, և դա այլևս արդիական թեմա չէ։ Հիմա մենք աշխատում ենք բովանդակային տեքստի վրա, նախագծի բովանդակության գեներացման վրա։ Ինք սեղանին դրված են էլեմենտներ, եւ մենք այդ էլեմենտները պետք է ամբողջացնենք մի թղթի մեջ, այսինքն առաջին թուղթը պետք է ընդունվի, նախագիծը, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ այդպես հարցը պետք է հասնի տրամաբանական հաջորդ փուլին։ Քարտեզը դառնում է գործիք հավակնությունների համար, երբ կեղծվում է, բայց այդպիսի քարտեզներն ըստ մասնագետի չեն վավերացվում երկկողմ։ Օրինակ, խորհրդային սահմանադրությամբ Սև լճի հյուսիսային ծայրամասի միայն մի նեղ շերտ է Ադրբեջանին պատկանում, մնացածը ամբողջությամբ Հայաստանի տարածքում էր։ Նրանք այսօր առաջ են եկել, բացի Սև լճի չափ, 2-3 դրա համավասար տարածք, մտել են Հայաստանի տարածք եւ նոր քարտեզներ են տպել, որ ցույց է տալի, որ իրենց իրական սահմանը այդ նորն է, որ իրենք գրավել են արդեն, նաև Իշխանասարն են գրավել, շրջապատում ուրիշ սարեր են, բարձրունքներ են գրավել։ Այդ քարտեզները ոչ ոք չի վավերացնել, բայց նախկինները վավերացված կան։ Մասնագետները կրկին հիշեցնում են նախաստորագրված համաձայնագրով ամրագրված փոխադարձության սկզբունքի մասին։ Եթե Բաքուն ինչ-ինչ գյուղեր իրենն է համարում, ինչի հետ համաձայնում են Հայաստանի իշխանությունները, ապա դրանք հանձնելու պարագայում հայկական կողմը պետք է հետ ստանա հարյուրապատիկը։ Մերի Դանիելյան, Reopen Media։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր «Մի րոպե մի բան ասեմ» շարքի 8-րդ տեսանյութում կրկին անդրադարձել է հայոց պատմությանը։ Ըստ նրա, պատմական Հայաստանը մեզ ասում է. «Ձեր ունեցած պետությունը մի դարձրեք պատմական Հայաստանի մաս»։ Ինչ դաս է մեզ տալիս մեր պատմությունը։ Մեր պատմությունը մեզ ասում է. «Մի կրկնեք ինձ», իսկ նրան չկրկնելու համար մենք պետք է կարդանք, մենք պետք է սովորենք և պետք է սերտենք մեր պատմությունը, ասել է նա։ Եկեք ի վերջո խոստովանենք, որ մենք շատ խոսում ենք մեր պատմությունից, բայց շատ չենք կարդում մեր պատմությունը։ Ինչ է ասում մեզ պատմական Հայաստանը։ Պատմական Հայաստանը մեզ ասում է. «Ձեր ունեցած պետությունը, Հայաստանի Հանրապետությունը, մի դարձրեք պատմական Հայաստանի մաս»։ Եվ հետևաբար իրական Հայաստանի գաղափարախոսությունը և չորրորդ հանրապետության գաղափարը բխում են հայ ժողովրդի պատմությունից, բխում են պատմական Հայաստանի ուղերձների սերտումից։ Վարչապետ Փաշինյանն այցելել է Արագածոտնի մարզի գյուղերից մեկի նորակառույց դպրոց։ Կառուցվել է Սասունիկի միջնակարգ դպրոցը, 300-ից մեկը։ Հեշթեգով գրել ու կից տեսանյութ է հրապարակել։ Այնտեղից նա այցելել է Թալին, ծանոթացել բուժկենտրոնի վերակառուցմանը, որի համար կառավարությունը հատկացրել էր 1 միլիարդ 475 միլիոն դրամ։ Վարչապետը եղել է նաև Աշտարակում։ Նրա գրառման համաձայն, տեղի բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի կառուցման համար գործադիրը հատկացրել է 761 միլիոն դրամ։ Ինչպես Թալինի, այնպես էլ Աշտարակի բուժհաստատությունը հագեցած են անհրաժեշտ գույքով և ժամանակակից բժշկական սարքավորումներով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն իր այսօրվա արտահերթ նիստում անցկացրել է Արմավիրի մարզի Վաղարշապատ համայնքի համամասնական ընտրակարգով անցկացվող ավագանու նոյեմբերի 16-ի ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքի միջև վիճակահանությունը հերթական համարներ տրամադրելու համար։ Ընտրություններին կմասնակցեն 8 քաղաքական ուժեր՝ Հաղթական դաշինքը, Համահայկական ճակատ, Հանրապետություն, Մայր Հայաստան, Ազգային դեմոկրատական, Ազատ դեմոկրատներ, Ժառանգություն, Քաղաքացիական պայմանագիր և Հայրենիք կուսակցությունները։ Նախընտրական քարոզչությունը կմեկնարկի հոկտեմբերի 22-ից և կշարունակվի մինչև նոյեմբերի 14-ը ժամը 24:00-ն։ Մեր ձևով ժողովրդական շարժումը մոտ կես ժամ առաջ հանրահավաք է հրավիրել Ազատության հրապարակում։ Մինչև այդ շարժման տարածած կարգախոսում շեշտվում է. «Մեջբերեմ։ Ազատություն ազգային բարերար Սամվել Կարապետյանին, մեր Սուրբ Եկեղեցու սրբազան հայրերին, բոլոր քաղբանտարկյալներին։ Ցույց տանք մեր միասնականությունն ու վճռականությունը մեր ձևով»։ Հանրահավաքից հետո լինելու է երթ դեպի Ազգային անվտանգության ծառայություն, որտեղ պահվում է գործարարը։ Իրաքի վարչապետի տրանսպորտի հարցերով խորհրդական Նասեր Ալ-Ասադին հայտարարել է, որ Օմանը և Հայաստանը պաշտոնական դիմումներ են ներկայացրել զարգացման ճանապարհ նախագծին միանալու համար։ Ըստ նրա, նախագիծը լայն միջազգային հետաքրքրություն է վայելում, ծրագրին աջակցելու պատրաստակամություն են հայտնել Կատարը, Արաբական Միացյալ Էմիրությունները, Թուրքիան։ Իրաքում Հայաստանի դեսպանը ևս հայտնել է մեր երկրի նախագծին մասնակցելու մասին, ասել է Ալ-Ասադին, հավելելով, որ մեծածավալ ենթակառուցվածքային ծրագրի նպատակը Իրաքը տարանցիկ կենտրոն դարձնելն է, կապելով Ասիան Եվրոպայի հետ։ Ամփոփելով Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ հանդիպման արդյունքները, Դոնալդ Թրամփը սոցցանցում գրել է, որ այն շատ հետաքրքիր և ջերմ հանդիպում էր, սակայն ինքը խստորեն ասել է թե նրան, թե Պուտինին, որ ժամանակն է դադարեցնել սպանությունները և գործարք կնքել։ Մեջբերեմ նրա գրառումից. «Բավականաչափ արյուն է թափվել, սեփականության սահմանները որոշվում են պատերազմով և կամքի ուժով։ Նրանք պետք է կանգ առնեն այնտեղ, որտեղ գտնվում են, թող երկու կողմերն էլ հաղթեն և թող պատմությունը դատավոր լինի։ Այլևս ոչ մի կրակոց, ոչ մի մահ, ոչ մի մեծածավալ և ուժերից վեր ծախսեր։ Այս պատերազմը երբեք չէր սկսվի, եթե ես նախագահ լինեի։ Ամեն շաբաթ հազարավոր մարդիկ են մահանում։ Բավական է, խաղաղությամբ վերադարձեք ձեր տուն, ձեր ընտանիքների գիրկը», գրել է Թրամփը։ Ամբողջ աշխարհի ուշադրությունն իր վրա սևեռած Վաշինգտոնում փակ դռների հետևում կայացած Թրամփ-Զելենսկի հանդիպման օրակարգի առանցքային հարցը ոչ այնքան խաղաղության հասնելն էր, որքան Տոմահաուք հրթիռները։ Ուկրաինայի նախագահը եկել էր հստակ նպատակով՝ ստանալու այդ հեռահար զենքը։ Օվալաձև աշխատասենյակում կայացած հանդիպման նախաշեմին Թրամփն ազդարարեց, որ պատրաստվում է Բուդապեշտում հանդիպել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ինչը նախապես զգալիորեն նվազեցրեց Կիևի համար բաղձալի հեռահար զենքերը ստանալու հնարավորությունները։ Tomahawks are very dangerous weapons. Տոմահաուկները շատ հզոր եւ վտանգավոր զենքեր են, դրանք առանձնանում են շատ մեծ ճշգրտությամբ։ Մենք Իրանում օգտագործեցինք մոտ 30 տոմահաուկ այն բանից հետո, երբ B-2-ներն արդեն տվել էին իրենց բաժին վնասները։ Այդ հարվածներով կարելի է ասել վերջակետ դրվեց խոցելով բավական մեծ հեռավորության վրա գտնվող սուզանավ։ Միևնույն ժամանակ պետք է նկատել, որ տոմահաուկների կիրառումը կարող է նոր էսկալացիայի հանգեցնել եւ հանգեցնել շատ ծանր հետևանքների, ուստի այս հարցը պահանջում է չափազանց զգույշ եւ պատասխանատու մոտեցում։ Լրագրողների հարցին, թե արդյոք Պուտինը տոմահաուկների անունը լսելով պատրաստ կլինի զիջումների, Թրամփը պատասխանել է, թե համոզված է Պուտինը անձամբ ձգտում է գործարք կնքել, իսկ Զելենսկին ասել է, թե գիտի ինչից է վախենում Պուտինը։ I think that Russians Կարծում եմ, Ռուսաստանը իսկապես վախենում է տոմահաուկներից։ Սա ուժեղ զենք է, եւ նրանք լավ են հասկանում, թե ինչ զինատեսակներ ունենք։ Մենք չենք խոսում տոմահաուկների մասին միայն որպես առանձին զինամթերքի։ Մեզ պետք է համադրություն, ճկուն եւ համալիր համակարգով կիրառելու հնարավորություն։ Հենց այս համադրությունն է նրանց անհանգստացնում, որովհետեւ նրանք հասկանում են, ինչ կարող ենք մենք անել։ Լրագրողները Զելենսկիից հետաքրքրվել են, թե ինչ զիջումների է նա պատրաստ գնալ պատերազմը դադարեցնելու համար եւ արդյոք կհրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելու նպատակից։ Which are under Ամենակարևորը Ուկրաինայի ժողովրդի համար, որն ամեն օր հարձակումների է ենթարկվում, անվտանգության հզոր երաշխիք ունենալն է։ ՆԱՏՕ-ն լավագույն տարբերակն է, սակայն զենքը նույնպես չափազանց կարևոր է։ Շատ կարևոր է, որ դաշնակիցները լինեն մեր կողքին, եւ մեզ համար վճռորոշ են իմ եւ նախագահ Թրամփի միջև ձեռք բերվելիք անվտանգության երկկողմ երաշխիքները։ Թրամփը, որը հաճախ է հպարտությամբ թվարկում իր դադարեցրած պատերազմները, ցանկանում է, որ արդեն 3 տարի շարունակվող ռուս-ուկրաինական հակամարտությունը դառնա իր ցուցակում գրանցված 9-րդը։ Well, let's see what happens. I mean, Կարծում եմ նախագահ Պուտինը ցանկանում է ավարտել այս պատերազմը, հակառակ դեպքում ես այդպես չէի խոսի։ Երեկ ես նրա հետ 2.5 ժամ զրուցել եմ եւ մենք շատ մանրամասներ ենք քննարկել։ Նա իսկապես ցանկանում է վերջ տալ դրան։ Կարծում եմ նախագահ Զելենսկին նույնպես դա է ցանկանում։ Հիմա մենք պարզապես պետք է դա իրագործենք։ Թրամփին տպավորել էին ոչ միայն բանակցությունների հաջող ելքը, այլև նախագահ Զելենսկու արտաքին տեսքը։ Կարծում եմ Զելենսկին հիանալի տեսք ունի իր բաճկոնով, նա իսկապես ոճային է եւ ինձ դուր է գալիս։ Հուսով եմ մարդիկ նույնպես դա կգնահատեն։ Իսկ Զելենսկին իր հերթին շնորհավորել է Թրամփին իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը դադարեցնելու կապակցությամբ։ Again, my congratulations. Կրկին շնորհավորում եմ Մերձավոր Արևելքում հրադադարի հասնելու ձեր ջանքերի արդյունավետության կապակցությամբ։ Դուք արեցիք դա։ Սակայն Զելենսկու առաքելությունը չհասավ իր գլխավոր նպատակին։ Թրամփը վկայակոչելով ԱՄՆ-ի սեփական անվտանգության կարիքները մերժեց տրամադրել Տոմահաուք հրթիռները։ Այսպիսով ռուս-ուկրաինական հակամարտության կարգավորման իրական բանալին, ինչպես պարզ դարձավ, ոչ թե Վաշինգտոնում, այլ Բուդապեշտում է։ Թե ինչպես կզարգանան իրադարձությունները եւ կկարողանա արդյոք Թրամփն իր նոթատետրի մեջ գրանցել հերթական դադարեցված պատերազմը, պարզ կդառնա թերևս Ռուսաստանի նախագահի հետ նրա հանդիպումից հետո։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Թրամփի համար խաղաղություն հաստատելու նոր թիրախ կարող է դառնալ Կիպրոսը, որտեղ անսպասելի լարվել է դրությունը։ Թուրքիայի գրաված հյուսիսում, որտեղ ստեղծվել է Հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ թուրքական հանրապետությունը, վախեցել են, որ հունական հարավը ռազմական գործակցություն է խորացնում տարբեր երկրների հետ, հատկապես Իսրայելի։ Թուրքիայի արտգործնախարար Ֆիդանը, որը ամենայն հավանականությամբ կփոխարինի Էրդողանին, բացահայտ պահանջել է ցրել Հունաստանի, Կիպրոսի եւ Իսրայելի դաշինքը, այլապես, ըստ նրա, Թուրքիան առաջինը կհարվածի։ Կիպրոսի շուրջ զարգացումները վերլուծաբանները բավականին լուրջ են համարում, որովհետև հատկապես Իսրայելի գործոնը թուրքերին շատ է անհանգստացնում։ Ինքնահռչակ Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետության նախագահ Էրսին Թաթարը խստորեն նախազգուշացնում է անվերահսկելի էսկալացիայի մասին, հայտարարելով, որ կղզու հարավային մասում օտարերկրյա ռազմական ներկայության կտրուկ աճը կործանարար սպառնալիք է տարածաշրջանային կայունության համար։ Նրա խոսքով հարավային Կիպրոսը ռեկորդային արագությամբ վերածվում է նոր ռազմական հարթակի, որտեղ իրենց մշտական դիրքերն են ամրապնդում Իսրայելը, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, ինչպես նաև ԱՄՆ-ն ու Հնդկաստանը։ Հարավային Կիպրոսը չափազանց է սպառազինվում։ Իսրայելը վերահսկում է նավահանգիստներն ու օդանավակայանները, օգտագործելով դրանք որպես լոգիստիկ հանգույցներ։ Ֆրանսիան ընդլայնում է իր ռազմական ներկայությունը, իսկ Մեծ Բրիտանիան ունի երկու ինքնիշխան ռազմաբազա։ Նույնիսկ Հնդկաստանն է նավ ուղարկել տարածաշրջան։ Կիպրոսի հարավն ու հյուսիսը նոր չեն լարվածության մեջ։ Կղզին Միացյալ Թագավորությունից անկախություն ստացավ 1960 թվականին եւ անմիջապես էլ դարձավ հունական ու թուրքական համայնքների բախումների թատերաբեմ։ 1964-ից ՄԱԿ-ն այնտեղ խաղաղապահներ էր տեղակայել։ Կղզու հույները ձգտում էին Հունաստանի հետ միավորման եւ 1974-ին մայր երկրում իշխող սև գնդապետերի աջակցությամբ ռազմական հեղաշրջում իրականացրին եւ անմիջապես էլ Թուրքիան զորքեր ափ հանեց եւ գրավեց կղզու 30%-ը։ 1.5 տասնամյակ էլ չանցած Կիպրոսը դադարեց լինել ամբողջական պետություն եւ արդեն 5 տասնամյակ բաժանված է երկու մասի։ Ձևավորվեց հյուսիսային եւ հարավային Կիպրոսի ներկայիս բաժանումը՝ ՄԱԿ-ի հսկողությամբ կանաչ գծով։ 1983-ին հյուսիսում հռչակվեց Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետությունը, որը մինչ օրս ճանաչել է միայն Թուրքիան։ Հարավային Կիպրոսը, որին աշխարհը ճանաչում է որպես ամբողջ կղզու օրինական կառավարություն, 2004 թվականին դարձավ Եվրամիության անդամ, իսկ վերջին տարիներին սկսել է խորացնել ռազմական համագործակցությունը արևմտյան երկրների հետ։ Այժմ Կիպրոսը կրկին դարձել է արևելյան Միջերկրականի ուժային հակասությունների կենտրոն։ Կղզու ռազմավարական դիրքն ու գազի հանքավայրերի շուրջ ծովային վեճերը տարածաշրջան են բերել նոր արտաքին ուժեր։ Այժմ այստեղ ներկա են ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի նավեր։ Իսրայելը ապահովում է տեխնոլոգիական աջակցություն, իսկ Բրիտանիան շարունակում է վերահսկել իր ռազմաբազաները։ Թաթարի մտահոգությունները վերաբերում են հարավի ռազմականացմանը, մինչդեռ հարավային Կիպրոսի համար անվտանգության գլխավոր մտահոգությունը մնում է հյուսիսում տեղակայված թուրքական բանակի խոշոր զորակազմի ներկայությունը։ Միջազգային հանրությունը հյուսիսային Կիպրոսում գտնվող Թուրքիայի շուրջ 35,000 զինվորին դիտարկում է որպես օկուպացիոն ուժ։ Կիպրոսի Հանրապետության նախագահ Նիկոս Խրիստոդուլիդեսը արձագանքել է Թաթարի ջղագրգիռ հայտարարություններին։ Կիպրոսը չի սպառնում որևէ մեկին, մեր քայլերն ուղղված են բացառապես ինքնապաշտպանությանը եւ տարածաշրջանային կայունությանը։ Համագործակցությունը մեր դաշնակիցների հետ հիմնված է միջազգային իրավունքների վրա։ Ավելին, այդ քայլերը մասամբ պատասխան են հյուսիսում Թուրքիայի մշտական ռազմական ներկայությանը։ Իսկ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը զգուշացրել է, որ նման դաշինքները կարող են լարվածություն առաջացնել։ Որոշ երկրներ փորձում են շրջափակել Թուրքիան, եթե դիվանագիտական ուղիները չաշխատեն, մենք չենք բացառի ուժային պատասխան քայլերը ի պաշտպանություն Հյուսիսային Կիպրոսի անվտանգությունը երաշխավորելու մեր իրավունքների։ Միաժամանակ ԱՄՆ-ի պետքարտուղարությունը մեկնաբանել է տարածաշրջանային լարվածության շուրջ մտահոգությունը։ Մեր գործողությունները Կիպրոսի Հանրապետության հետ ուղղված են բացառապես ծովային անվտանգության ապահովմանը եւ ահաբեկչության դեմ պայքարին, ոչ թե որևէ կողմի դեմ։ Այս ֆոնին փորձագետները նշում են, որ Կիպրոսը վերածվում է նոր ռազմավարական հանգույցի, որտեղ խաչվում են արևմուտքի եւ տարածաշրջանային խաղացողների շահերը։ Հատկանշական է, որ կղզու վերամիավորման շուրջ բանակցությունները գտնվում են փակուղում։ Թուրքական կողմը, ի դեմս Թաթարի, հայտարարել է, որ այլևս չի ընդունի կղզին մեկ դաշնային պետության տեսքով վերամիավորելու նախկին մոդելը, պահանջելով երկու ինքնիշխան պետության լուծում Հյուսիսային Կիպրոսի միջազգային ճանաչմամբ։ Կիպրոսի Հանրապետությունը, սակայն, հրաժարվում է այդ գաղափարից, շեշտելով, որ ցանկանում է վերսկսել բանակցությունները ՄԱԿ-ի հովանու ներքո։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Արքայազն Էնդրյուն եւ նրա նախկին կինը Սարա Ֆերգյուսոնը պաշտոնապես զրկվել են Յորքի դուքսի եւ դքսուհու տիտղոսներից։ Յորքի նախկին դուքսը հայտարարել է, որ իր դեմ շարունակվող մեղադրանքները եւ սեռական հանցանքների համար մեղադրվող Ջեֆրի Էփշտեյնի հետ նրա կապը շեղում են նորին մեծության եւ թագավորական ընտանիքի գործունեության հանդեպ ուշադրությունից։ Բուքինգհեմյան պալատի տարածած հայտարարության մեջ արքայազն Էնդրյուն հավելել է, որ որոշումը կայացրել է իր եղբոր Չարլզ III-ի եւ արքայազն Ուիլյամի հետ խորհրդակցելուց հետո։ Նորին մեծության համաձայնությամբ ես այլևս չեմ օգտագործի ինձ շնորհված պատվավոր տիտղոսները, նշել է հանգուցյալ Եղիսաբեթ II թագուհու կրտսեր որդին։ Միջազգային լրահոսին այսօր հետևում է իմ գործընկեր Մոնիկա Հայրոյանը։ Մերձավոր Արևելքում խաղաղ գործընթացի մեկնարկով Եվրամիությունում նվազել են հակաիսրայելական պատժամիջոցներ մտցնելու գաղափարի կողմնակիցները Գազայի հատվածում հումանիտար ճգնաժամի ֆոնին։ Եվրոպական մամուլը քիչ հավանական է համարում, որ Եվրահանձնաժողովի պատժամիջոցների մասին առաջարկը ստանա անդամ երկրների մեծ մասի աջակցությունը։ Միևնույն ժամանակ Եվրահանձնաժողովը կոչ է անում Իսրայելին հեշտացնել Գազայի հատված հումանիտար օգնության մուտքը, մատնանշելով բյուրոկրատական խոչընդոտները։ Ավելի վաղ Իսրայելը ՄԱԿ-ին տեղեկացրել էր, որ օրական 300 բեռնատարով հումանիտար օգնություն կթույլատրի մուտք գործել Գազա, ինչը կազմում է Թրամփի խաղաղ ծրագրում նշված քանակի կեսը։ Իսրայելը պարզաբանել է, որ պատճառը զոհված պատանդների մարմինների վերադարձի մասին կետի խախտումն է։ Այսօր Համասը փոխանցել է մահացած պատանդներից մեկի մարմինը, ևս 18-ը դեռ պետք է վերադարձնի։ Մերձավոր Արևելքի սահմաններից դուրս գտնվող երեք երկրներ՝ Ինդոնեզիան, Ադրբեջանը և Պակիստանը, գլխավոր հավակնորդներն են Գազայի հատվածում ապագա կայունացման ուժերի համար զորքեր մատակարարելու հարցում։ Միացյալ Նահանգների պատերազմի նախարարության աղբյուրները Politico-ին հայտնել են, որ այս երկրներն են առավել մեծ շահագրգռվածություն ցուցաբերել զորքեր տրամադրելու հարցում։ Ինդոնեզիան, որն աշխարհի ամենամեծ մահմեդական համայնքն ունեցող երկիրն է, ձգտում է մեծացնել իր ազդեցությունը համաշխարհային ասպարեզում։ Պակիստանը և Ադրբեջանն էլ ըստ հեղինակավոր պարբերականի ձգտում են շահել Վաշինգտոնի և անձամբ Թրամփի բարեհաճությունը։ Պակիստանը հարված է հասցրել Աֆղանստանի Փակտիկա նահանգին։ Զոհվել է 10 մարդ, այդ թվում 2 երեխա։ Ըստ Ֆրանս Պրեսի, ևս 12 խաղաղ բնակիչ վիրավորվել է։ Թալիբանը հայտարարել է, որ Պակիստանը խախտել է հրադադարի ռեժիմը և ռմբակոծել 3 օբյեկտ, նաև հավելել, որ Քաբուլը պատասխան միջոցներ կձեռնարկի։ Սահմանային մարտերը Աֆղանստանի և Պակիստանի միջև սկսել են հոկտեմբերի 11-ին, երկու կողմից էլ զոհվել են տասնյակ զինծառայողներ։ Հոկտեմբերի 15-ին երկրները համաձայնության են եկել 48 ժամյա զինադադարի շուրջ, որը փաստացի ավարտվել է։ Պերուի կառավարությունը երկրում չդադարող ցույցերի ֆոնին որոշել է արտակարգ դրություն հայտարարել մայրաքաղաք Լիմայում։ Ցուցարարների և ոստիկանների միջև բախումներում զոհվել է մեկ մարդ, վիրավորվել 100-ից ավելին, որոնց մեծ մասը ոստիկաններ են։ Բողոքի ցույցերը վերսկսվել են նախագահ Դինա Բոլուարտեի իմփիչմենթից հետո և Կոնգրեսի նախագահ Խոսե Խերիի նախագահական երդմնակալությունից մեկ շաբաթ անց։ Ցույցերը կազմակերպում են հիմնականում երիտասարդ ակտիվիստները, որոնց միավորում է աշխարհում արդեն մեծ տարածում ստացած Gen Z շարժումը։ Մոնիկա Հայրոյան, Reopen Media։ Վրաստանի նախկին վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի և մի քանի այլ նախկին պաշտոնյաների տներում խուզարկություններ են իրականացվել։ Վրաստանի գլխավոր դատախազը ճեպազրույցում հայտարարել է, որ առգրավվել են էլեկտրոնային սարքեր, փաստաթղթեր և խոշոր գումար։ Խուզարկություններ են իրականացվել Պետական անվտանգության ծառայության նախկին ղեկավարի, նախկին գլխավոր դատախազի ու ևս 8 նախկին պաշտոնյաների տներում։ Հիշեցնեմ, վերջին ամիսներին կոռուպցիայի մեղադրանքով ձերբակալվել են Վրաստանի էկոնոմիկայի և պաշտպանության նախկին նախարարները։ Հոկտեմբերը աշխարհը նշում է որպես կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիս։ Հիվանդության դեմ պայքարում շատ կարևոր դեր ունեն վաղ ախտորոշմանն ուղղված սկրինինգային ծրագրերը։ Դրանք նաև կդառնան համապարփակ բժշկական ապահովագրության համակարգի կարևոր մասը, որն առողջապահության նախարարությունը կանխատեսում է և նախատեսում է սկսել ներդնել եկող տարվանից։ Քաղցկեղ։ Այս բառը մինչև վերջերս հնչում էր որպես անբեկանելի դատավճիռ, սակայն այսօր շնորհիվ բժշկության զարգացման և ամենակարևորը՝ վաղ ախտորոշման, այն գնալով ավելի շատ է դառնում ոչ թե ավարտի, այլ պայքարի և հաղթանակի պատմություն։ Վերջին տարիներին քաղցկեղի բացահայտման թվերն աճել են։ Լուսինե Գրիգորյանի համար այս ախտորոշումը հնչեց ամենաանսպասելի պահին՝ ծննդաբերությունից անմիջապես հետո, երբ երեխան ընդամենը 40 օրական էր։ Մեզ թվում էր, որ ծննդաբերության բարդություններ են, բայց իրականում հետագայում հետազոտությունների պատճառով պարզվեց, որ լիմֆոմա տեսակի չարորակ քաղցկեղ է, և երևի թե 40 տարեկանից երեխայի արդեն ես հիվանդանոցում պառկած էի, Յոլյանում եմ բուժվել, ստացել եմ 6 քիմիոթերապիայի կուրս, հիվանդությունը, չեմ էլ ուզում ասել ժամանակավորապես, արդեն հետ է քաշվել և հիմա ես ուղղակի պահպանողական փուլում եմ։ Ինչպես Լուսինեն է պատմում, ֆիզիկական բուժմանը զուգահեռ ոչ պակաս կարևոր է հոգեբանական պայքարը և բուժման ընթացքում, և դրանից հետո։ Ես ինքս եմ առաջինը տեսել հենց դիագնոզը թղթի վրա, և այո, կարող եմ ասել, որ որոշ Կարող եմ ասել, որ որոշ չափով գիտակցում էի, բայց ամեն դեպքում այդ ամբողջը չէր հասկացվում, թե ինչպես է լինելու։ Իհարկե, առաջին մտքերը միայն մազերը թափելու մասին էին քիմիոթերապիայի արդյունքում, հետո արդեն իհարկե մահվան մասին էին, հետո բուժումների սնանկանալու ֆինանսապես, որովհետև ինքս էլ գիտեի, որ բավականին թանկ արժե բոլոր այդ քաղցկեղի բուժումները։ Դարի հիվանդության տեսակներից ամենատարածվածը կրծքագեղձի քաղցկեղն է։ 2024 թվականին գրանցվել է նոր 1682 դեպք, նախորդ տարվա 1552-ի համեմատ։ Ընդհանրական պատճառներից կարող են լինել ընդհատված բազմակի, առավելևս ընդհատված հղիությունները, կրծքով չկերակրելը, ժառանգական գործոնը, նու երևի թե հիմնական սա մնացած սննդային էկոլոգիական, դա կարծում ընդհանուր ավելի բնականաբար բոլոր քաղցկեղներին է վերաբերում։ Մասնագետները հորդորում են կանանց լինել ուշադիր մի շարք ախտանշանների նկատմամբ։ Դրանք են ցանկացած հատվածում գոյացության առկայությունը, անկախ նրանից այն ցավոտ է թե ոչ, մաշկի վրա նկատվող ցանկացած անսովոր փոփոխություն։ Քաղցկեղը հայտնաբերվում է սկրինինգային ծրագրերի միջոցով, դեռևս չշոշափվող փուլում։ Սա, ըստ բժիշկների, ունի կարևոր նշանակություն, պահպանելով ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեբանական առողջությունը։ Որպեսզի գործը չհասնի արդեն նշանների հայտնաբերմանը, նախանշանների պարագայում արդեն պետք է կինը հետազոտվի եւ հայտնաբերվի այն գոյացությունը, որը դեռ հնարավոր չէ շոշափել, որը դեռ ոչ մի կերպ նշաններ չի ցուցաբերում։ Դա ավելի ճիշտ է, ավելի բուժման տեսակետից, ավելի հետագայում տվյալ անձի, տվյալ պացիենտի համար ավելի, կարելի ասել, արդյունավետ է բուժումը կազմակերպել։ Կառավարության վերջին նիստում, որը համընկավ կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամսվա հետ, նիստին ժապավենով եկած Փաշինյանն ընդգծեց հանրային ընկալումները փոփոխելու կարևորությունը։ Ցավոք, կրծքագեղձի քաղցկեղը Հայաստանում տարածված ձևերից մեկն է եւ շատ կարեւոր է, որ մենք այստեղ իհարկե նաեւ հանրային պատշաճ միջավայր ձևավորենք, որպեսզի քաջալերենք մեր կանանց, որպեսզի նրանք հաճախակի կամ սահմանված ժամանակահատվածում այդ հետազոտություններն անցնեն։ Առողջապահության նախարարն իր հերթին նշեց, որ վաղ ախտորոշմանն ուղղված սկրինինգային ծրագրերը արդեն իսկ տալիս են իրենց արդյունքը։ Դրանք կդառնան նաև համապարփակ բժշկական ապահովագրության համակարգի կարևոր մասը։ Անվճար սկրինինգային հետազոտություն կարող են անցնել 45-ից 68 տարեկան Հայաստանի քաղաքացի կանայք։ Մենք եւ 23 թվականի եւ 24 թվականի վիճակագրական տվյալներով ունենք մահացության նվազում քաղցկեղի հիվանդությունների պարագայում։ Մենք ունենք հայտնաբերման ավելացում, բայց մահացության կրճատում, ինչը լավ ընթացք է, եւ սա է մեր նպատակը, որ մենք հնարավորինս վաղ հայտնաբերենք, հնարավորինս շատ հայտնաբերենք բոլոր առկա դեպքերը եւ ճիշտ արդեն բուժման արդյունքում ունենանք լավ ելքեր։ Այն երիտասարդացել է, այսինքն ավելի հաճախ է հանդիպում երիտասարդ կանանց մոտ։ Ну, առաջինը, եթե իհարկե, ну, Աստված մեր ասեք, կա ժառանգականության գործոն, այսինքն մոտ հարազատների հայրական, մայրական կողմից, որևէ մեկի մոտ առաջին կամ երկրորդ սերնդի հարազատների մոտ կրծքագեղձի քաղցկեղ, անպայման պետք է ինքը ավելի շուտ դիմի։ Սակայն մինչ պետությունը քայլեր է ձեռնարկում վաղ ախտորոշման եւ բուժման ուղղությամբ, բաց է մնում մեկ այլ ոչ պակաս կարևոր հարց՝ ինչն է Հայաստանում քաղցկեղի առաջացման պատճառը։ Էկոլոգները տագնապ են հնչեցնում օդի աղտոտվածության, հանքարդյունաբերության, նոր հանքերի շահագործման եւ վերջին շրջանում հաճախակի դարձած հրդեհների կապակցությամբ։ Քաղցկեղի հիվանդության ցուցակում մենք զբաղեցնում ենք առաջին, երկրորդ կամ երրորդ տեղ։ Ու այս ստատիստիկա ունենալով մենք ունենք այդպեսի հրդեհների ժամանակ մեծ թվով կանցերոգեն նյութերի արտանետում։ Հիվանդության հաղթահարման համար կարևոր է նաև հոգեբանական աջակցությունը։ Ըստ Լուսինեի, առաջին օրվանից ստացել է հոգեբանի աջակցությունը։ Ընտանիքն ու հարազատներն էլ օգնել են, բայց միևնույն է, մարդը չի կարող չընկճվել։ Դեպրեսիան փուլերով քիչ-քիչ ներսից քեզ խժռում է։ Եվ փուլեր են լինում, երբ որ դու ուղղակի բարկացած ես բոլորի վրա, ոչ ոքի երես չես ուզում տեսնել, փուլեր են լինում, որ դու վստահ ես, որ մահանալու ես, փուլեր են լինում, որ արդեն թեթևանում ես եւ սկսում ես ուղղակի ընդունել ամեն ինչ այնպես, ինչպես որ կա։ Ունենք նաև հոգեբանական ծառայություն մեր կլինիկայում, որը անհրաժեշտության դեպքում մենք դիմում ենք, իրանք հնարավորինս օգնում են, բայց այո, շատ կարևոր է, թե ինչպես են վերաբերում տվյալ խնդրին ընտանիքի անդամները։ Քաղցկեղի դեմ պայքարի դժվար փուլերից մեկը սկսվում է ապաքինումից հետո, երբ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո վախն ավելի է մեծանում։ Լուսինեի խոսքով ցանկացած սովորական հիվանդություն, նույնիսկ թեթև մրսածությունը, ընկալվում է որպես հիվանդության հնարավոր վերադարձի ազդանշան, առաջացնելով նույն բուժման դժվարին ճանապարհը կրկին անցնելու ավելի մեծ վախ։ Հիվանդը պետք է գիտակցի և ավելի պատասխանատու վերաբերվի իր բուժմանը։ Ես օրինակ գիտեի, որ պետք է այսօր խմեմ օրինակ 15 հատ այս ինչ որ տեղից, ես այդ 5 հատը խմելուց, ամեն 5 հատը խմելուց լաց է լինում, չէի ուզում, ասում էի չեմ ուզում, չեմ ուզում, ես լավ եմ զգում։ Ժամանակակից բժշկությունն ու վաղ ախտորոշումը հնարավորություն են տալիս հիվանդությանը նայել ոչ թե որպես ավարտ, այլ որպես նոր պայքարի փուլ, որը կարելի է հաղթահարել։ Եվ ամենակարևորը, նման պատմությունները հիշեցնում են, որ քաղցկեղը բուժելի է, երբ ժամանակին է հայտնաբերվում, կա հավատ և պայքարելու կամք։ Աննա Հարությունյան, Ստեփան Տիգրանյան, Reopen Media։ Մեկ տարի տևած հիմնանորոգումից հետո Տորքանգեղի արձանին հարակից այգին այսօր համալրվեց շուրջ 650 նոր ծառով։ Կանաչապատման աշխատանքներին մասնակցում էին Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը և քաղաքապետարանի աշխատակազմը, այս նախաձեռնությամբ ավարտին հասցնելով այգու վերականգնման ծրագիրը։ Բոլոր այն ծառերը, որոնք որ տնկվել են այսօր, վստահաբար մեր կլիմայական պայմանների համար հարմարեցված են, եւ ամենակարևորը այս բոլոր ծառերը, գրեթե բոլոր այս օր տնկվածը մշտադալար են եւ մեզ օգնում են նաեւ ձմռան ամիսներին, երբ որ գիտենք, որ ունենք օդի որակի հետ կապված խնդիրներ։ Եվ վերջում եղանակի մասին։ Եղանակը Հայաստանում կշարունակի տաքանալ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 20-ին և 21-ին կբարձրանա 4-ից 5 աստիճանով։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 20-ի երեկոյան, 21-ին և 22-ի գիշերը սպասվում է կարճատև անձրև։ Երևանում հոկտեմբերի 20-ի երեկոյան և 21-ին սպասվում է անձրև։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը։ Հաջողություն։